Բարև իմ սիրուններ, սկսում ենք նոր վլոգ և ես պատրաստում եմ իմ մազերը ներկել։ Չնայած որ շատ վլոգներում եմ խոսում մազերի ներկից, այն ներկից, որ ես ներկում եմ արդեն տարիներ շարունակ, բայց մեկ է հարցերը շատ են։ Փորձենք ևս մեկ անգամ ամփոփել էլի այս վլոգում։ Այսօր նաև պատրաստվում եմ ձեզ համար մի շատ հետաքրքիր test drive վիդեո նկարել։ Հիմա սիրունանում եմ, որտեղ մազերս ահա որ վիճակում են, պետք է սիրունանամ, որ արդեն սկսեմ նոր վիդեոների շարք։ Մի քանի տարի կլինի, ես իմ մազերը ներկում եմ Estelle Princess շարքի 116 կամ նոր դուրս եկած, վերջերս մի քանի ամիս է դուրս եկել 176 համարը։ Շատ սիրուն երանգ է, շատ եմ հավանում, 116-ն էլ եմ հավանում, եթե 176-ը չի լինում, ապա վերցնում եմ 116-ը։ Մեկ-մեկ էլ լինում է, որ վերցնում եմ Deluxe շարքի 116-ը, որովհետև այն շարքում 176 չկա դեռ, ցավոք, եթե այդ շարքում լիներ 176, ես կվերցնեի Deluxe-ինը, որովհետև ավելի փափուկ ներկ է, մի անգամից զգացվում է տարբերությունը։ Խոսքս այս Deluxe շարքի մասին է, շատ եմ հավանում իր ներկերը, իսկապես, որ ներկեք տարբերությունը հաստատ կզգաք, որովհետև սա մի այլ կարգի փափուկ ներկ է, լվանալուց հետո եւս մազերին զգացվում է, որ պրինցեսով չի ներկված, էլի, հենց այս շարքի ներկով է ներկված։ Հիմա քանի որ մազերս շատ են աճել, չգիտեմ ինչպես տենց ստացվեց, որովհետև մի շաբաթ է, մի քանի խանութում փնտրում եմ 176 համարը եւ չկա, 116-ը եւս ամենայն խադավոյ վաճառվող համարներն են։ Հիմա 176 մեկ տյուբ, 116 կես տյուբ ունեի տանը, սա կխառնեմ 3-9% օքսիդների հետ, ինչու, որովհետև մեկ ներկին հարկավոր է 2 օքսի, այսինքն 60 միլիգրամ ներկին հարկավոր է 120 միլիգրամ օքսի, և եթե այստեղ արդեն կես տյուբ գնում է էլի ներկ, այսինքն այստեղ պետք է գնա կեսին 1 օքսի։ Սա գարնիրի սովորական ներկ է, սև գույն, որից մեկ կաթիլ, մոտավոր մեկ կաթիլ, մի քիչ ավել, որովհետև մեկ ներկ չի, 1.5 ներկ է, դրա համար մի կաթիլից մի քիչ ավել։ Սև ներկ եմ խառնում և ահա այն գաղտնիքը, իհարկե դա արդեն գաղտնիք չի, վաղուց եմ ասել, թե ինչպես եմ ստանում արծաթագույն երանգ, որովհետև ներկով ինչքան ուզում եք ներկեք, ճիշտ է իրենք ունեն իբր թե արծաթագույն երանգ, բայց այդ արծաթը չի ստացվում մազերի վրա, ինչպես սև ներկի խառնուրդով։ Եվս մեկ բան, որ ներկելուց հետո անպայման ամեն լվանալուց պետք է օգտագործեք անծի, այսինքն հակադեղին, շամպուն կամ բալզամ։ Ես նախընտրում եմ երկուսն էլ, նայած թե ինչ բրենդի է, որովհետև բրենդներ կան, որտեղ շամպունն է ավելի լավ, բրենդներ կան, որտեղ բալզամն է ավելի լավ։ Շատ բրենդների շամպուններ հակադեղին չորացնում են մազերը, որովհետև սուլֆատի քանակը շատ է, քան սովորական շամպունների մեջ։ Շուտով կնկարեմ իմ մազերի խնամքի մասին վիդեո, որտեղ մանրամասն կխոսեմ եւ ներկելուց, եւ ինչ խնամք եմ անում իմ մազերին, տենց արտառոց ոչ մի դժվարություն չեմ անում, բայց աշխատում եմ այն մինիմալ գոնե խնամքը, ինչը որ հարկավոր է իմ մազերին տալ, որովհետև լինում է, որ ընդհանրապես չեն անում, միայն շամպունով լվանում են մազերը եւ վերջ, դա համարում են մազերի խնամք։ Դա մազերի խնամք չի, որովհետև ինչպես մարմինը, եղունգները, դեմքի մաշկը, այնպես են մազերը, պետք է ճիշտ խնամել։ Եվ ասեմ, որ դրա համար մեծ գումարներ պետք չի։ Լավ, արդեն ոնց որ շատ խորացա, սպասեք նոր վիդեոյի, գնում եմ ներկվում եմ, պրոցեսը կարծում եմ բոլորի մոտ նույնն է, ետևի մասը նայում եմ երկու հայելու օգնությամբ, մեկ փոքր հայելին ձեռքս, նայում եմ ետևի մեծ հայելուն։ Եվ այդպես ներկում եմ շերտերով մազերս։ Կսում եմ մազերիս արմատներին, մոտավոր մի 7 սանտիմետր կամ 10 միգուցե, չեմ կարող տենց, մոտավոր եմ ասում, թողնում եմ 35 րոպե եւ վերջին 5 րոպեն, այսինքն 40-ից 45 րոպե ներկը մնում իմ մազերին։ Վերջին 5 րոպեն նոր գնում եմ այն մնացած ներկը, ինչ որ մնացել է, գցում եմ մազերիս վերջավորություններին, այսինքն 5 րոպեից ավել չեմ պահում այդ ներկը, անգամ լինում է քիչ, 2-3 րոպե, եւ գնում լվանում եմ։ Առաջին անգամ լվանալուց
հակադեղին շամպուն չեմ օգտագործում, այսինքն երբ որ հիմա ներկեմ, գնացի լվանալու, այդ շամպունը չեմ օգտագործում։ Հաջորդ լվանալուց նոր սկսում եմ օգտագործել հակադեղին շամպուն կամ բազան։ Վերջ, պատճում եմ ձեզ, բոլորդ լավ օր եմ մաղթում, որովհետև մեզ մոտ հրաշալի արևոտ եղանակ է, մոտավոր ժամն էլ դեռ մեկը չկա։ Ներկվեմ, գեղեցկանամ, սիրունանամ, պլպլանամ եւ ներկայանամ ձեզ նոր վիդեոյում։ Պաչիկներ։ Պատրաստվում ենք Սուրբ Զատիկին իմ սիրուններ, մամայի տանն եմ, հենց նոր ինստագրամով կիսվում էի, որ զորացել ու եկել եմ այստեղ, քիչ հետո կտեսնեք իմ տեսքը, մամաս հիմա շատ համեղ փլավ է պատրաստում, ես ու ինքը շատ ենք սիրում, այս անգամ վերցրել ենք բասմատի բրինձ, երկար եւ բարակ, ամենահամեղ բրինձն է կարծիքով, ես շատ եմ հավանում այդ բրինձը, առաջին շերտը բրինձ է ստրել մամ, չհասցրեցի, խոսում, այսի երորդ շերտն արդեն, երորդը, առաջին շերտը սկսում ես բրինձից, լավաշը, բրինձ, դե բրինձի մեջ էլ եմ արդեն յուղ դրել, կարակ այսինքն, այսի արդեն երորդն, կպատատել կդնեմ, գազ օջախի, երկար է եփելու, հետո կմիանանք, մինչև լավաշը մի քիչ չորանա, ուզում էի դդումով անեի, դուխովկա, որ դուխովկա չունեի, դրա համար սենց արեցի, պատրաստի տեսքով կկիսվենք շուտով, մինչև մաման մնացած գործերն անում, ես աղցանը կպատրաստեմ, կանաչեղենի սեզոնն արդեն սկսվել է, իմ ամենասիրելի սեզոնը, անցած տարի չեմ հիշում, վլոգներից մեկում, եթե չեմ սխալվում, շավելով աղցան ցույց եմ տվել արդեն, այսօր կպատրաստեմ վարունգով, լոլիկով, խառը կանաչիով, սոխ նաև կանաչ եւ սա է շավելը, հայերեն ցավոք չգիտեմ որն է, Հայաստանում չեմ էլ տեսել, կա նման բանջարեղեն, թե ոչ, ինքը թթվաշ թփեր է, որով ռուսները պատրաստում են նաև ամառային կանաչ բորշ, այդպես են անվանում այդ ճաշը, ապուրը, այսինքն, ապուրի համար նախընտրում են ավելի հասած թփեր, որովհետև սա մի քիչ ավելի նուրբ է, հենց աղցանի համար է։ Շապելը ամբողջությամբ եմ կտրատում, ոչ միայն թփերը, այլ նաև իր պոթերը ևս, ճյուղերը այսինքն, հա, երևի, ոչ շատ խոշոր, ոչ շատ մանր, ձիթապտղի յուղ ունես, մա։ Անցնենք կանաչ սոխին և համեմին, ուրիշ կանաչի չեմ վերցել, կարելի է նաև պետրուշկա, սամիտ, ինչ որ սիրում եք, ցանկացած կանաչի կարելի է վերցնել։ Так։ Բայց սիրում եմ, որ կանաչին աղցանի մեջ շատ է լինում։ Հիշեցինք, որ պղպեղել ունենք, պղպեղներ կավելացնեմ, լոլիկը և վարունգը պղպեղել, մանիասին սովորական աղցանի նման կկտրատեմ, լինում է, թե եղել է, դուխովկա չի մի պատճառ, Чё? Սիրուն ես հասիրուն, սիրուն Դնենք, երեցի,
Գիրիցի։ Մամենտել եմ դնել գիտի։ Իսկ էլ ունենք գալամորացել ես ճիշտ նորաստեղծ ընտանիքա հայրիկը դու մայրիկը Նորաստեղծ ժամանակավոր բան։ ժամանակավոր նորաստեղծ։ Բայց բոլոր անհրաժեշտ բաները ունենք։ Այո, ունենք ամեն ինչ։ Բոլորը հարցնում էին ծնողները մշտապես բնակարանը ցույց կտանք այո, մեր նոր մեծ բնակարանը հարցնում էին ծնողներդ մշտական են տեղափոխվել։ Դե մշտական են։ Հա, մշտական, բայց կգանք։ Այո։ Որովհետև մենք շատ բաներ կա, չենք կարող բոլորը թողնել միանգամից եւ տեղափոխվել ամբողջական, բայց քանի որ այստեղ լավ եղանակ է մեր պապայի առողջականի համար, մենք որոշեցինք, որ պետքա գան ավելի յուղ ապրել։ Ուրեմն ձիթապտղի յուղ եմ հիմա ըստ ճաշակի ավելացնում, աղ եւ սև պղպեղ։ Դե կիտրոնի հյութ չի լինելու, որովհետև շրավելը ինքը իրենով արդեն թթվաշ է, շատ թթու կլինի։ Դիետիկ, իհարացնող։ Այո, աղցանա, շատ եմ սիրում, ամ դու սյան ծոշը չես սարվել, չէ։ Հարսը շավելը։ Անդեղ Ստեղ իմացար, չէ։ Կարան, բայց չի իմանում։ Չի իմանում։ Էս պղպեղա սև։ Հա։ Իրար հետ են կարա։ Բան չասեն սպիտակ։ Մանր։ Ինչ ասես խառնում են աշկիս հետը։ Շատ մի խառնիտ է։ Մաման կողիդ կանտրոլ ա։ Հələ չի սովորել, որ մեծացել եմ։ Չի սովոր ինձ թվում ա։ Բոլոր տարիքում դու իմ համար երեխա ես։ Այո, շնորհակալություն։ Մեկ-մեկ բայց պետք է էլի հիշեք, որ արդեն մեծացել ենք։ Հա, որոշեց, որ կարելի է մտածել այդ ուղղությամբ։ Ոյ մա։ Պապաս որ вообще։ Ամբողջ կյանքս տենց էլ ինքը չընտելացա, որ ես մեծացել եմ։ Արդեն մենձ մարդ եմ դարել։ Ինչ հիմա չի կարող բաց թողել։ Նայեք ինչքան սիրուն աղցանա, գունավոր, իդեպ նաև առանց լոլիկի և վարունգի կարելի է պատրաստել, ուղղակի կանաչի շատ և շավել շատ։ Երեք մամաս պատրաստել էր բոլոկիով, չգիտեմ իրականում իր անվանումը ոնց ավելի կուլտուրական, են վարդագույն բողկերը փոքր, բոլոկի ենք ասում, բոլոկիա բոլոկի, ունյան է բոլոկի, չէ մա, մենք դրան բոլոկի չենք ասում, բլոկ բացենք համով ուտեսներ պատրաստես, գիտեք ինչ համով բաներ ա պատրաստում, այս աղցան պատրաստելն են 5 րոպեանոց աղցաններ, բայց կես ժամ տևես, չէ, այս ասել խոսալով, լավ եսա գամ կադր, մամ, նոր տնից, մաման, աղջիկներ ջան, աղջիկաս լավ նայեք, լավա չասեց, ոնց որ Հակոբին ասում միշտ, աղջիկներ ջան, լրշնա մամաս, եկա կադր, որ ներկայանամ այսօրվա իմ տոնական տեսքով, չգիտեմ, շատ եմ սիրում այս տոնը, ուզում եմ բոլորիդ շնորհավորել նախորոք, այսինքն վլոգը ուշացումով ա գալու, նախորոք չասեմ, շնորհավորում եմ ձեզ այս սուրբ տոնի կապակցությամբ, թող Աստծո օրհնությունը միշտ ձեր ու ձեր ընտանիքների վրա լինի, թող Աստծո օրհնության ճրագը միշտ վառվի ձեր տան մեջ, միշտ առողջ լինեք, հավատքով, չմոռանաք թե այսօրը ինչի համար է, հա, ընդհանրապես ինչի ենք նշում, որովհետև շատերը չգիտեմ, ինչ որ տենց ֆորմալնի ձուն երկելու, փլավ գցելու, ձուկ եփելու համար ոնց որ ավելի շատ նշեն այս տոնը, բայց ուզում եմ, որ այդ ամեն ինչը ուղղակի ինքը, չգիտեմ, սովորույթ հա լինի, բայց հիշենք, թե այսօրը ինչի համար է, այն նրա համար, որ մեր մեղքերի համար մեր Հիսուսը խաչվեց, չմոռանաք դա։ Ամեն երևի,
բոլորիդ մաղթում եմ ամենալավն ու բարին, մեզ է լավ որ այսօր ձեզ եւս, բայց վատ է էլի, որ ուշացումով է այս ամեն ինչը կատարվում, հա, այսինքն ուշ եմ տեղադրում բնականաբար վիդեոն, այդ օրը չի ստացվում, որտեվ այդ օրը նկարում եմ, բայց ինչևից է, հուսով եմ մենք կզգանք մեր էներգիան շատ ուժեղ է եւ հաստատ կհասնեն իմ խոսքերը ձեզ։ Աստծո օրհնությունն էլ միայն այսօրով չի, թող միշտ լինի։ Պաչիկներ եմ անում ձեզ եւ լավ օր մաղթում։ Լավ է։ Շատ։ Լավ է։ Հայկական լավաշը կտրատենք, Հակոբ մտավ այսօր հայկական փռիզ գնեց, տակ-տակ։ Ու ինչ լանշոտ է, բայց այդպես որ ասեմ շատ ուժեղ լավաշա չէ, ավելի լավ լավաշներ կան, ուղղակի էս պահին էդ էլ հարմար ավելի։ Ես լավաշը շատ փոքր չեմ կտրում։ Մի հատ է սենց ու всё, որ բրդուջանել լինի։ Որտեղ ինքն փոքր է։ Տակ եւ տակ։ Ահա, հայկական գինին էլ պապաս այսօր է գնացել ավելի։ Հա։ 4 կարմիր գինի Արենից, Նազենի։ Ես շատ եմ սիրում չոր եւ կարմիր գինի։ Սպիտակել եմ սիրում, բայց սպիտակը ավելի շատ ռոլերով եմ սիրում։ Սեղանն արդեն պատրաստել ենք, ծուխն ենք խաշում, զրկայլն կարդ, որպեսզի թարմ մատուցենք։ Թարմ խաշված էլի, որ չմնա, էլ տենց համեղ չի լինում, տակ-տակն է համեղ։ Օրինակ ես այսպես երբեք չէի խաշել, առաջին անգամ տեսա, մաման ոնց է խաշում ձուկը։ Սկզբում լավրովի լիստ, սև պղպեղ, գարոխները, հա, ջուրը լավ եռացնում է, հետո նոր ձուկը դնում է եռացրած ջրի մեջ, հա, մեկ էլ աղ, չէ՞։ Ահա։ Եվ աղ։ Շատ արագ, մոտավոր 3 րոպե, 5 րոպե, հա։ 5 րոպեում խաշվում է ձուկը։ Եվ կիտրոնով անպայման պետք է ուտեք։ Ես շատ եմ սիրում կիտրոնով ձուկը, նայեք, սա էլ լավաշն է կարմիրել, ինչ գեղեցիկ է, ու հեսա մաման շուռ է տալու, թեքելու է, սա էլ բանջարը։ Ամեն ինչ արդեն տեղավորել ենք, աղցանն էլ լցնեմ։ Պապան իրան գայուշին է լսում, մղմղոցները։ Եվ ասենց, շատ։ Գնացինք։ Կլավն ենք շուտ տալիս, ուֆ, դի կտրատես իմ, հա, խրխրթան լավաշով կլավը, մեր տղամարդիկ արդեն սկսել են ընդեղ հասնել մեր սեղանի վրա, դրա համար ավելավա սենց կիսվենք, ուֆ, ամով, Всё, գնացինք համտեսելու։ Սենց բան տեսել եք պատմական, զոքանջ եւ փեսա։ Ես տան եմ։ Դուր։ Սենց բան չկա։ Տեսակ չէ, զոքանջը հաղթեց փեսային։ Փեսա ջան, դե քեզ տենանք մի հատ հələ խոդի դուր։ Անցած անգամ ասում եմ թափեցի գլուխը։ Չեղա։ Բարի երեկո իմ սիրուններ, այս վերջին 1 շաբաթից ավել է այնքան խառն եմ, չնայած միշտ եմ այդպես ասում, բայց ծնողներս ոնց եկեն են, իմ խառնվածությունն ավելի է շատացել, 4 ժամկես է on-line դասի դիմահարդարման անհատական դասի եւ այսպիսի գեղեցիկ դիմահարդարում սովորեցինք հրաշալի աշակերտուհի ունեմ, որը ասենց մոմենտալն է, մի անգամից ընկալում է եւ շատ սիրուն ամեն ինչը կատարում է, ես ուղղակի ասենց հպարտ եմ իրենով, իմ բոլոր աշակերտներով եմ հպարտ, բայց այս տվյալ պահին իր մասին է խոսքը, որովհետեւ իր ընկալման շնորհիվ ես այսպիսի գեղեցիկ դիմահարդարման եմ, որովհետեւ ոչ միշտ է լինում է նաև երբ որ շատ անգամներ երբ որ մի բան բացատրում եւ ցույց ես տալիս, պետք է մաքրես ցույց տաս եւ դառնում ես արդեն սևագիր, այսինքն դեմքդ մի քանի անգամ տրավմայի է նաև ենթարկվում, բայց ոչինչ, եթե պիտի սովորեցնես, ուրեմն պիտի պատրաստ լինես նաև ամեն տեսակի ուսուցման, հա, այսպես ասած։ Մազերս ինչպես տեսնում եք, այսօր վիոլետ երանգ է ստացել, այդ կոնցեպտի բազամն է, որը դնում ես, աչքերդ չես հասցնում թարթել,
միանգամից մազերը դառնում են այս գույն։ Դրա համար պետք է այսպես դնես, սկսես եւ լվացնես։ Անպայման նկարը կտեղադրեմ, որ իմանաք, նաեւ գույնը կգրեմ, որովհետեւ տարբեր գույներ է լինում։ Իր մասին իդեպ խոսել եմ ես դատարկ տուփերում եւ էլի նույն կարծիքն եմ ունեցել։ Չգիտես ինչու, էլի որոշեցի իրեն վերադառնամ եւ այսպիսի պատմություն եմ միշտ դարձնում իմ մազերի հետ եւ նաեւ հավասարաչափել չի բռնում գույնը, ինչ որ միտեղ բռնում է, միտեղ չի բռնում, չգիտեմ, երևի թե իմ մազերի պիգմենտից է, որովհետեւ շատերը գոհ են։ Ինչպես տեսնում եք, մամայի հետ պարապ չենք մնում, ավելին ասեմ, կեսի-կեսի-կեսն եմ նկարում, լիք գնումներ են կանում, ժամանակ չեմ ունենում, որ այդ ամեն ինչը ձեզ ցույց տամ պատմեմ, վայելում եմ, շուտով մամայնքս արդեն դուրս կգան աշխատանքի, այդքան իրար հետ չենք լինի, դրա համար հիմա աշխատում եմ վայելել, եւ կարծում եմ, որ դուք ինձ հասկանում եք, այնպես որ տենց գնումներով ես դեռ էլի կհասցնեմ ձեզ հետ կիսվել, ինչպես միշտ կիսվել եմ։ Ուզում եմ ձեզ ասել նաև շնորհակալություն բարեմաղթանքների համար, լիքը շնորհավորանքների համար, Սուրզատիկի շնորհավորանքների համար նախորդ վլոգում, ծնողներից գալու արդիվ նաև ձեր շնորհավորանքները շնորհակալ եմ շատ եւ շատ ձեզ սիրում եմ եւ գնահատում եմ ձեր ամեն մի բարի խոսքը։ Ես էլ իմ այս զբաղվածության հետ միևնույնն է չեմ կարող ձեզ մոռանալ, իմ վլոգներով աշխատում եմ ձեզ հետ միանալ, ձեզ հետ լինել, նաև վիդեոների շարք եմ սկսել, test drive-եր, պարֆյում, տոնայիններ, մի խոսքով շուտով սպասեք լավ թեմաների եւ եղեք ակտիվ, եթե ձեզ դժվար չէ, սեղմեք լայք, մասնակցեք մեկնաբանություններում, որովհետեւ անգամ մեկ լայքը եւ մեկնաբանությունը դա բերում է մեծ ակտիվություն իմ ալիքին եւ կարծում եմ, որ դուք եք կուզեք ձեզ նման գեղեցկուհիներ էլի միանան մեր beauty ընտանիքին եւ սովորեն, կատարելագործվեն, գնան առաջ, զբաղվեն, ինչու՞ չէ, ծանոթանան մեզ հետ եւ էլի լիքը նման լավ բաներ մեր հյուրասենյակում մինի այսպիսի ձևափոխություն ռեմոնտատիվ ինչ որ տենց նորոգում պատ ենք ներկում մի խոսքով մի մաս կա որ դուրս չի գալի փոխում ենք եւ հետո ձեզ հետ կկիսվեմ չնայած որ մինչը չէի նկարել թե ինչ պիտի լինի որովհետեւ չէի իմանում որ պիտի լինեմ on-line դասի ու գան փոխեն ներկեն դա բայց մի ձև մի բան կգտնեմ, միգուցե նկարը գտնեմ, Գարունի իր գալու հետ միշտ բերում է ինչ-որ սենց փոփոխություններ, որ ուզում ես ինչ-որ մի բան փոխես, թարմություն տաս եւ ես հիմա այդ process-ի մեջ եմ, չգիտեմ ոնց է տենց ստացվում ամեն տարի տենց տպավորություն է իմ մոտ, որ ես ոնց որ անհամբեր սպասեմ գարնան, բայց ոչ թե հենց ես, այլ այն իմ ներքին էներգիան, որ արթնանա, իմ D-վիտամինը, հա, իդեպ հիշեցի, որ D-վիտամինի ժամանակն է պետք է խմել, որովհետև զգում եմ, որ մի տեսակ սենց ինչ-որ օթերով եմ, բոլորի շատ սիրում եմ, առայժմ էլի կհանդիպենք։ Մամայի տանն ենք, Սաշան ստեղ իր պանիրներով գինու, как называется, сырную тарелку делает, գինու ապսերա պատրաստում, մաման էլ եմ որ ձեզ խոսքեր տվել իր աղցանը պետք է ցույց տա, ու մոռացել եմ որ պետք է ցույց տամ ինչեր չհիշացրեցի, այստեղ կարտոշկա ենք հարիտանում, այստեղ պապան քյաբաբներ ա գնել, այստեղ էլ մաման նայեք ինչեր ասարկել, հեսա պիտի ձևավոր դնի սեղանին, մամ ջան դե բացատրի քո աղցանը, ինչ ես անում, քյարաուզի, քյարաուզ, նեխույն ահարել են, սովորել եմ արդեն, կտրատած, կրաբովի պալաչկի միսը, կրաբի միսը, հենց այս ձևա իրա, կտորները վակում արած, թեթև կտրատում ես իրանց, մի թեթև, այս էլ լիմոնի, կիտրոնի, հա, սա էլ կիտրոնը մաման անցկացում է քերիչով, չէ? Ռուսաստան, Հայաստան, երեխեք ճամպարերը, բարերը, հա, դե իրանք արդեն սովոր են, ես էլ շատ բարեր կա, որ հիմա ես այստեղ մի քիչ էլ պիսով կլցնեմ, ձետ ու վսյո։ Շաքարավազ, ձետ, սովորական ձետ, չէ, ձիքապտղի ձետ, յոկ, աղ չկա, աղ, չկա, չէ, աղ չկա, շաքարավազ, շլի ու կաղցեր,
Թթվաշ ու կացել։ Շատ համովա Հակոբի ամենասիրելի աղցանն է իր զուքանջի կողմից պատրաստած, նենց որ ինքը հիշում է мишտ. Саша Коп очень любит этот салат. Мама готовила этот салат в 2009 году, когда мы женились только. Приехали к маме в гости, и мама угостила этим салатом. У Հակոբը միշտ մի գրում այդ սալատի համար։ Բայց մենակ մամայի սարքած է, որովհետև ես սարքել եմ ինքը ասել է, որ ամոթ չի։ Ոչ։ Ոչ։ Կանջինն եմ ուզում։ Սա էլ ես իմ սիրուններ, ձեզ բոլորիդ լավ օր եմ մաղթում, այս դիմահանդարումը քիչ առաջ, մինչև այստեղ գալը։ Ինստագրամյան իմ ստորիում նկարեցի տուտորիալ, իմ աղջիկների հետ կիսվեցի, իհարկե ձեզ հետ, հա, իմ աղջիկները դուք կիսվեցի եւ եկա, որպեսզի լավ ժամանակ անցկացնենք։ Այն հարավյացանն է, տափակ լոբի, սոխը խնդրում եմ ասեք ինչ է կարել։ Սոխը մանր կտրատել եմ, կանաչի, ձեթ եմ արել, ձեթը սխտորով։ Այլացույց տա։ Այս սխտորով ձեթն եմ աման օգտագործում, նաև կարտոֆիլը տապակեց այդ ձեթով շատ համեղ, սենց անուշ բույր է ամբողջ, տնով մենք ու շատ անուշ է։ Очень вкусный, кстати, масло очень вкусное։ Իսկ հիմա մատուցում ենք կարտոֆիլը։ Քարակուսի, հա, քարակուսի կտրատած, այն օրը ես եմ քարակուսի արել, մամայից տեսա, դուրս եկավ։ Գնացի տանը ես էլ արեցի տենց։ Ահա, տեսնենք ինչ է անում Տիգին Անուշը։ Տիգին Անուշյան, ինչ прекрасные պատրաստած ուտելիքները։ Очень прекрасно։ Հուզվեց մայրս, հուզվեց։ Ենքան ասիրում, որ իրան լավ կոմպլիմենտներ եմ անում։ Թե միտածել ենք, ասես ջան։ Դուք էլ իրան կոմպլիմենտներ արեք, աղջիկներ ջան։ Մամ ջան, մի հատ ասա, թե ոչ բանի թավայի մեջ ես արել, Այսի հենց ստեյքի թավայա։ Ահա, ես էլ պետք է արեմ։ Կարամ ցույց տամ աղջիկներին։ Բեր ցույց տուր աղջիկներիդ։ Տեսակ չէ, արդեն իրանը դարձրեց։ Ահա, Ներքև, այ, տակ, ահա, այս թավայի մեջ շատ արագ էփում է ինքը։ Ինքան որ ես ձեթը խառնում եմ ամանու մեջ, գռանում ու շարում եմ մեջը։ Այնքան որ քսած էլի, քսվիտակը։ Ահա։ Մամայի սիրուն ամանեղենը ափսոս որ ստեղ չի, շատ լավ ամանեղեն։ Շուտով կլինի, շուտով կբերի։ Նոնասախ Ու դուք կբերի։ տեսեք ինչքան, այո, մեր հարսանիքը կբերի։ Հարսիկը մեր Հարսանիքը։ Քաբաբները, երեխեք ջան, դուխովկա չունեմ։ Ոչինչ, դուխովկա որ ունենամ, ամեն ինչ հա։ Այստեղ ամեն ինչ ունենք։ Կարևորը համն ու հոդն է։ Կարևորը պատրաստած կաման սիրով։ Ձերքով Այստեղ չեմ շարի, որտեղ մանր է, բավականին համանր է, այսպես, երեխեք ջան, սել այսպես, սրան կանաչի չի լնում, որովհետև իմաստը չեմ տեսնում, որովհետև տարբեր ուտելիքներ է, մի քիչ էլ կարտոշկա դնել, վсё, պատրաստ է, պատրաստեք, եթե իհարկե չունեք ստեյքի ժառովնի, կարող եք թավայի մեջ անել, սովորական թավայի մեջ ու քիչ, չէ՞, շատ պետք չի կապակել։ Саша увидела, сказала, ты это сняла? Да, я там Потому что я уже... сейчас буду брать. Հիմա սկեսուրս կգա եւ բերի մեղրը ու կավելացնենք։ Բարի երեկո իմ սիրուններ, ուզում եի ձեզ հետ կիսվել այս տեսարանով։ Այս սպիտակ մասը, որը որ դուք տեսնում եք, չեմ հիշում ձեզ երբևիցե ցուցադրել եմ ինչ-որ վլոգներից մեկում թե ոչ, բայց այստեղ տիրում էր մի հատ ոչ շատ գեղեցիկ տենց տեսք ինձ համար իհարկե, ճաշակին ընկեր չկար, միգուցե եւ շատերի համար դա նորմալ էր կամ դուր գար, բայց ինձ դուր չի գալիս, կարծում գիտեք, որ սպիտակը ընդհանրապես բաց գույներ էր, ես ավելի շատ եմ սիրում եւ տան նորոգման մեջ եւս նաեւ ասեմ, որ իմ պատերն էլ չեմ հավանում, պետք է էլի փոխվի, բայց մինչեւ պատերին անցնելը, որը շատ երկար մեզանից ժամանակ է պահանջելու, որովհետեւ ամբողջ հյուրասենյակը միջանցքով մեր տանը
նույն գույներն են, իմ սենյակը եւս եւ պետքա բոլորը մեկ գամայի մեջ արվի հերթով, բայց այս մասը, որտեղ հետագայում այստեղ պետք է տեղ գտնի էլեկտրական բուխարի, երևի այդպես հայերեն, հա, որոշեցի ներկել տալ սպիտակ Հակոբի եղբայրն է արել, երեք ամբողջ օրը ինքը ներկում էր, ցավոք ես on-line դասի է եւ մինչ այդ իր տեսքը չկարողացա նկարել, որպեսզի ձեզ հետ կիսվեմ, բայց կբացատրեմ հիմա մոտիկից։ Այ դեպ ես մուլտիկներ շատ եմ սիրում եւ հիմա միացել եմ տենց իր ներքո ձեզ հետ միասին զրուցում եմ։ Ճիշտն ասած չգիտեմ էսա որ մուլտն է, բայց գիտեմ որ Անուշիկը շատ է սիրում։ Ուրեմն այս պատը եւ հեռուստացույցի ետևի պատը շատ վատ բեժ երանգ էր, որ ինձ այդքան էլ դուր չէր գալիս։ Պատի կողքերի այս ռամկան ամբողջությամբ էլի ոչ գեղեցիկ գույնի ոսկե գույներ, իսկ այս սա, որի վրա դրված է հեռուստացույցը եւ դեկորը, փայտի գույն պիտի ասեի, փայտ էր, ինքը ուղղակի փայտ։ Այսինքն այստեղ տիրում էր 3 գույն, բեժ, ոսկե գույն եւ փայտ, որը ընդհանրապես չէր խոսում այստեղ եւ անընդհատ ինձ կարծես ճնշեր, իմ աչքերը ցավացներ, ընդհանրապես ասեմ պատերի գույնն է ճնշում, ես չեմ սիրում այդ երանգները, բայց մի կերպ դիմանում եմ մինչև փոխենք։ Մոռացել էի ձեզ հետ կիսվել մեր վերջին գնումով այս խալին, որը Leroy Merlin-ից ենք ձեռք բերել, բավականին մեծ տեսականի ունի Leroy Merlin-ը, ես կասեի ամենամեծ տեսականին բոլոր այդ խանութների, IKEA-ից էլ է մեծ իր տեսականին, եւ ի տարբերություն IKEA-ի, Leroy Merlin-ում կարելի է գտնել ավելի տարբեր ոճերի խալիներ, իսկ IKEA-ում մի քիչ ավելի հասարակ, IKEA-ի տեսականին էլ եմ հավանում, բայց ինձ պետք էր մի տեսակ ավելի այնպիսի գույներ, որ ես հետագայում իմ նորոգումը, հա, փոխելուց հետո, բազմոցը փոխելուց հետո կկարողանայի այդ խալին համադրել այդ բոլորը։ Դրա համար ընտրեցինք այս մոդելը, որպեսզի իր միջի գույները ցանկացած գույնի բազմոցի, վարագույրների հետ խոսի։ Եվ ճիշտն ասած, այնքան շատ է իմ դուրը գալիս իմ հատակի հետ, որովհետև հատակը առայժմ մտածում ենք չփոխել։ Ինձ դուր է գալիս այս թեթև, տաք, մոխրագույն երանգը, դրա համար ընտրեցինք այս տեսակը, կոչվում է Royal։ Շուտով պիտի նաև այս սեղանը փոխվի, որոշել եմ ապակյա, կլոր, սպիտակ գույնի սեղան գնել, չգիտեմ մինչև այդ եթե միտքս չփոխվի, բայց այս դրությամբ հիմա առայժմ դա եմ մտածում։ IKEA-ից եմ գնելու, այնտեղ եմ տեսել, կփոխենք միասին այս դեկորի դասավորվածությունը, նոր սկուտեղ պիտի պատրաստենք, որ այս դեկորը տեղադրենք իր մեջ, արդեն այդ սեղանի համար, եւ այստեղ իմ խառը գնումներն են, այնինչ որ այս մի քանի օրվա ընթացքում ձեռք եմ բերել, իսկ հիմա տեսնենք ինչ եմ ձեռք բերել։ AliExpress-ից ինձ եկան այս ականջողերը, գարնանային շնչով, նաեւ այս սրտիկները, բայց չեմ հիշում նախորդ վլոգում ցույց տվել եմ իրենց թե չէ, շատ եմ հավանում, արդեն հասցրել եմ իմ on-line դասընթացին Insta make-up-ի ժամանակ գրել, իսկ սա վերցրել եմ միաչած սիրուն զգեստուն եմ, որը ձեզ ցույց եմ տվել, Shein-ից էի պատվիրել, այս գույնի ծաղիկներ կար իր մեջ եւ ինքը լավ վառ կապույտ գույն է եւ անպայման կներկայանամ ձեզ այս ականջողերով եւ այդ զգեստով, ճիշտն ասած չեմ փորձել, բայց արդեն պատկերացնում եմ, որ պետքա գեղեցիկ լինի, որովհետև շատ նման է իր միջի ծաղիկներին, չնայած պարտադիր չի, որ նույնը լինի, բայց կարծում եմ մեկ է գեղեցիկ է նայվում, երբ որ երանգներով համընկնում են իրար հետ։ Այստեղ վերցրել եմ նոր տոնիկներ, Compliment-ից Express Fresh, որովհետև առջևում արդեն լավ շոկ եղանակներն են, կարծում եմ, որտեղ մեզ մոտ մեկ շոկ է, մեկ ցուրտ է, չես հասկանում ինչ է կատարվում, ճնշում է սկսվում ինձ մոտ տատանվել, մեկ ցածր է, մեկ բարձր այդ խախտումներից։ Այսօր եւս այնքան վատ է ինձ զգում, չեք պատկերացնի, որովհետև 3-18 աստիճաններ, իսկ այսօր ցուրտ, մռայլ, Խոսքով տարիքն իրեն ասում է, զգում եմ արդեն, որ իմ վրա այդ տատանումներն ազդում են։ Վերցրել եմ սա կոմբինացված դեպի յուղոտ մաշկի համար, որպեսզի մաքսիմալ pH բալանսը կարգավորված մնա եւ չյուղոտվի մաշկս օրվա ընթացքում, ամառը կարծում եմ առավել եւս սա հաջողված է լինելու։
փորձել եմ եւ շատ եմ հավանում, իսկ չոր եւ զգայուն մաշկի համար այս տոնիկը ունի մեկ այլ տեսակ, նա հիալուրոնաթթվով է, այնպես որ եթե կուզեք կարող եք ձեռք բերել։ Հաջորդը վերցրել եմ արդեն հիալուրոնաթթվով L'Oreal-ի շարքի այս տոնիկը եւ շատ եմ հավանում, բավականին արդեն օգտագործել եմ։ Իրեն օգտագործում եմ եւ բամբակով եւ ուղակի ափի մեջ լցրած դեմքին խոնավեցում հաղորդում։ Հա, իդեպ ուզում եմ ասել, որ վաղը իմ on-line դասն է սկսվում խմբակային խնամքին վերաբերվող եւ այնտեղ շատ նյուանսներ եմ պատմելու։ Պատրաստել եմ գարնանային դետոքս ծրագիր, որը միասին ենք անելու, որը ոչ միայն խնամքին է վերաբերվում, այլ նաև օրգանիզմին, ինչպես սնվել, ինչպես մաքրել օրգանիզմը, որպեսզի գարնանը լինենք գեղեցիկ եւ թարմ։ Այս տոնիկը շատ եմ հավանում, հիմա իր համարյա ամբողջական ուրեմն շարքը ունեմ, վերցրել եմ լվացվելու գելերի, շատ եմ հավանում, ձեզ շատ վաղուց ցույց եմ տվել։ Վերցրեցի Դավի այս մուսը մարմնի լողանալու համար, սրանից առաջ վերցրել էի վարդովը, էլի շատ հավանեցի, սա էլ եմ շատ հավանում, արդեն մի քանի անգամ փորձել եմ։ Վարդովը շուտով կհայտնվի դատարկ տուփեր վիդեոյի շրջանակներում։ Սա այն հակադեղի բալզամն է Concept brand-ից, որը 3 տեսակ մազերից, դասից հետո միացել է ձեզ, որը մազերին տալիս է ֆիալետ երանգ, եթե ժամանակին չլվացնեք։ Հա, գույնը մոռացա ասեի, Arctic Blonde effect, բայց ասեմ, որ իր բոլոր տեսակներն էլ այդպես են։ Մեկը կամ պիտի վարդագույն դարձնի, մյուսը պիտի ֆիոլետ դարձնի։ Եթե 2 րոպե, չգիտեմ, 2 վայրկյան կարելի ասել, ավել թողում եք մազերին, всё, խայտարակություն ա լինում։ Չգիտեմ ինչի են իրանց արտադրել ճիշտն ասած, բայց ռուսական ուրեմն բրենդների շարքում սա երևի թե կարելի ասել նորմալ է, ամենալավն է, դե պատկերացեք մնացածը ինչ վիճակ են։ Հաջորդը վերցրել եմ 7 Days Illuminating Me, արդեն չեմ կարող ասել հաշվով թե որ երրորդ տյուբն եմ վերցնում, սա փայլուն կրեմ կարծես լինի ավելի շատ մաշկի համար, ոչ թե միլքը ինքը ավելի ջրիկ է լինում, սա ավելի կրեմային է, պնդոտ է։ Իր մեջ ֆանտաստիկ փայլեր կան, որը ես օգտագործում եմ մարմնին glow փայլ տալու համար, իմ մոդելներին եւս տեսնում եք։ Իհարկե իրան ինքնուրույն այդքան շատ չեմ օգտագործում, նաեւ իր հետ խառնում եմ մարմնի բրոնզեր, մարմնի տոնային կրեմ եւ այլն։ Իդեպ fix price-ից վերցրեցի Դավի այս օճառները, ինչը շատ զարմացրեց ինձ եւ գինը 50 ռուբլի ընդամենը, հաստատ բոլոր խանութներից ավելի մաչելի։ Մոռացա ասեմ նաեւ, որ այս Դավն եմ վերցրել fix price-ից, որովհետեւ էլի շատ զարմացեց ինձ 150 ռուբլի էր, եթե չեմ սխալվում, ճիշտ է, զեղչով ուրիշ խանութներից կարելի ավելի մաչելի գնել, այս դե ինչևից է վերցրեցի, որտեվ էլ ով էր գնացող ուրիշ խանութներ զեղչ փնտրողը։ Սա սպլատի խոզանակն է, թափանցիկ է այսպիսի բռնակով, որը հաշվով էլի չեմ կարող ասել, թե որ երրորդն ենք օգտագործում, որտեվ իրենից առաջ վերցրեցինք սպլատից, Էնի կարծես նույն խոզանակը լինի, կոթերը սպիտակ, մտածեցի, դե թափանցիկը փոխենք, վերցնենք այս անգամ տարբերվող սպիտակ, իբր թե վերցրեցի եւ պարզվեց ոչ միայն կոթերով են տարբեր, այլ նաեւ հենց իր մազիկները խոզանակը բացարձակ տարբերվում է որակով եւ խայտարակություն այն քողակի ամեն մի մազիկը կարծես իրանից չշույկ է, հա, բացվում է, առանձնանում է իրարից, ոսենց ինչ որ խարախշտիկ իր մեջ զայիվ կայա դառնում։ Ճիշտ ասած, տենց բան ես այսքան ժամանակ չէի տեսել ու սպլատից չէի սպասում, բայց սա հրաշալի խոզանակ է։ Վլոգերից մեկում ձեզ ցույց էի տվել իմ ամենասիրելի ընկերուհուն, իմ օգնականին, ինքան խնդալու է, բայց չէ, մեր օգնականը, մեր ամենասիրելի ընկերուհին, դա հատակի փայտն է։ Այդ փայտը դուք տեսել եք, որ սովորական փայտ չի, ալյումին է, բռնակով, շատ կայուն եւ իրա կտորը, աղջիկներ, այս միկրոֆիբրան, դուք չեք պատկերացնի, թե ինչ հրաշք է։ Անգամ գետինը կարող եք, եթե շատ շտապ եք, չգիտեմ, պիլիսոս չանել,
չավլել, իրենով կարող եք հանգիստ խոնավ վիճակում մաքրել, չեք պատկերացնի ինքը ինչ հրաշք է։ Հիմա ես այս երկրորդը վերցեմ, ճիշտ է, նա առաջինը դեռ չի մաշվել, նա կարող ես 2-3 ամիս էլ օգտագործել։ Նա պահել եմ բալկոնները, մեր 2 բալկոն ունենք եւ նաեւ մեր այդ դուռը երբ որ բացում ես, պատիեզդ է, հա, մաքրելու համար, որովհետեւ շոտիկի հայերով ենք ապրում եւ մաքրությունը մենք ենք ապահովում։ Մենք ընտանիքով շատ ենք սիրում թեյ, մամայից ընտանիքն էլ շատ սիրում, գնացինք մի քանի օր առաջ գնումների մամայիս հետ եւ Greenfield այս թեյերի վրա շատ լավ ակցիա էր գնում, չգիտեմ հիմա կա թե ոչ, բայց լենտայում միշտ է լինում, ինչը չի ասի IKEA-ի մասին, IKEA-ում թեյերը ընդհանրապես շատ հազվադեպ է, երբ որ նամանավանդ այս մեծերի վրա, սա կոպեկներ արժեր աղջիկներ, Greenfield-ը ինքը շատ թանկ թեյ է։ Կարծում եմ շատերդ կիմանաք, եթե թեյի սիրահար եք, նաև վերցրել էի սրա բերգամոտովը, սև արդեն տեսակը, եթե բերգամոտի սիրահար եք, ուրեմն հաստատ Greenfield-ը փորձած կլինեք, ուղղակի նա արդեն բացել է, դրա համար էլ չբերեցի ցույց տալ, եւ ամենավերջին գնումը այս օրգանայզերն է, որը այսօր արագի մեջ մտել է fix price, տան համար անձեռոցիկներ եւ տենց նման խառը բաներ, մաքրության համար կտորներ պիտի գնեի արագի մեջ եւ տեսա սա։ Եվ այս մեկ հատներ մնացել, չգիտեմ այս մեկ հատներ թե էլիք ստանան, գինը բավականին ավելի թանկ է, քան մնացած օրգանայզերները, ինչպես տեսնում եք 249 ռուբլի, fix price-ն էլ չի դոփում իր տեղում եւ բավականին սկսել է թանկացնել իր ապրանքները, այնտեղ էլի մի քանի բաներ կային, որ ճիշտ ասած ապշեցրեցին ինձ իրենց գներով։ Իդեպ այս վերջերս շատ եմ նկատում, որ fix price-ում կան լիքը ապրանքներ, որոնք կարելի է ուրիշ խանութներից ավելի մատչելի գնել, ուղղակի իրանք տենց իրանց անունը հանել են ու մտածում են, որ մարդիկ եթե իրանց մոտ են տեսնում այդ ապրանքը, կմտածեն, որ եթե fix price-ում է, ուրեմն հաստատ մյուս խանութներից ավելի մատչելի է, սպասի առիթից օգտվենք, էլի, բայց դե բոլորը այդպես չեն մտածում։ Բայց սա չափսերով լավ մեծ է, մտածեցի մի բանի պետք է գա, օրինակ խնամք կարող եմ իր մեջ տեղավորել, իմ սենյակում ինչ չէ, կամ լոգարանում էլի խնամք տեղադրել ինչ որ երևացող տեղ գեղեցիկ դնել։ Հիմա բացեմ մի հատ ավելի մանրամասն տեսնենք։ Տեսեք թե ինչքան սիրուն է։ Ու հեչ պարտադիր չի իրան օգտագործել խնամքի կամ ինչ-որ կոսմետիկայի համար, կարելի է ուրիշ բաներ էլ մտածել։ Օրինակ այստեղ ինչ-որ ունենք, հիմա եկեք մի հատ շարենք իրան մեջ։ Հե, շատ սիրուն է։ Օրինակ իմ ամենօրյա առավոտյան եւ երեկոյան խնամքը այստեղ տեղ կան, ինչ վատ է որ։ Այստեղ աչքի օրինակ կրեմները փոքրիկ են, շուրթերի վյուվերը, սկրաբերը շուրթերի, այնինչ որ ինձ պետք է ամեն օր։ Այսօրվա իմ վլոգն այսքանն էր իմ սիրուններ, կարծում եմ հագեցած վլոգ ունեցանք, բոլորիդ շատ սիրում եմ եւ ասում մինչ նոր հանդիպում, պակա գանձեր ջան։